Հայտնի ու պարզ ճշմարտություն է, բուժման ճանապարհին առաջին քայլը ճիշտ ախտորոշումն է։ Արդյոք վերջին մեկ տարվա ընթացքում մեր տնտեսության հիվանդության դինամիկան ճիշտ է ախտորոշված։ Կարդում ենք 168 ժամում թերթը շարունակում է. Փրենք ասֆալտին, ծեփենք պատերին, սուդյուն ամիլը։ Այս մասին շատ է խոսվել, բայց արժե նորից հիշել. Բիզնեսը նուրբ օրգանիզմ է։ Պետության կոպիտ միջամտությունը նույնիսկ արդար նպատակներով ծնում է վախ բիզնեսի համար, իսկ վախը տնտեսական աճի ամենալուրջ խոչընդոտն է։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Բանակցային գործընթացում բավականին անհասկանալի իրավիճակ է, որովհետև կա փակ, այսինքն գաղտնի բաղադրիչ և հակասական հայտարարություններ, ծրագրերի մասին քննարկումներ և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից պաշտոնապես շրջանառության մեջ դրված մադրիդյան սկզբունքներ ու հայաստանյան ներքաղաքական զարգացումներ։ Գաղտնիք չէ, որ հակամարտող երկրները մեծ ուշադրությամբ են հետևում ներքաղաքական զարգացումներին, ժամանակ առ ժամանակ փորձում դիվիդենդներ քաղել դրանցից։ Ուստի ադրբեջանական արձագանքը այդ կոնտեքստում պետք է ընկալել։ 168 ժամին ասել է ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը, խոսելով Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մասին։ Նրա խոսքով հայտարարությունն այն մասին, որ Ադրբեջանը ժամանակ էր տվել, թույլ է տալիս ենթադրել, որ Դուշանբեն դրան հաջորդած հանդիպումները և սահմանին խաղաղությունը հիմնված էր Ադրբեջանի ցանկության վրա՝ ստանալ զիջումներ բանակցային սեղանին Հայաստանի նոր իշխանություններից։ Իսկ ռազմական վերլուծաբան Պավել Ֆելգենգաուերն էլ թերթին ասել է, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության ընթացքում կարող էր լինել էսկալացիա շփման գծում, սակայն դա տեղի չունեցավ, քանի որ հետ հեղափոխական փուլից Ադրբեջանը բանակցային սպասելիքներ ուներ։ Բանակցային գործընթացի տրամաբանությունը հուշում է, որ չկան անիրատեսական ակնկալիքներ, կա որոշակի պրոցես բանակցություններում և առավել ակտիվ ու վտանգավոր շփման գծ, ասել է փորձագետը։ Իրատեսը գրում է դեռ ասուլիս չտվող, լրության ուխտը պահող Սերժ Սարգսյանը հուշիկ քայլերով աննշմար առաջ է գնում։ Բացվեց Սարգսյանի պաշտոնական կայքը, որը հատկապես Արցախյան հիմնախնդրին առնչվող նրա նախկին ելույթներն է շրջանառում։ Վերակազմավորման այս փուլում հանրապետականում ըստ թերթի շատ բան են ծանրու թեթևանում, հետո քայլեր ձեռնարկում։ Սերժ Սարգսյանից մեծ ակտիվություն պահանջող կուսակցականները հաճախ են դժգոհում, թե ինչու է ուշանում ակտիվ քաղաքականություն նրա վերադարձը, չէ՞ որ երկրում լուրջ իրադարձություններ են տեղի ունենում, որոնք պետք է ստանան իրենց գնահատականը։ Ըստ աղբյուրի, բոլոր նախկինները, այդ թվում նաև Սերժ Սարգսյանը, սպասում են արցախյան հարցում զարգացումներին, հասկանալու, թե ի վերջո ուր է տանում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը այդ հարցում, ինչից էլ կախված է ոչ միայն Արցախ, այլև Հայաստանի ճակատագիրը։ Որքան էլ Փաշինյանն իրեն դուրս դնի հարցի կարգավորումից, միևնույնն է, նա է փաստացի բանակցություններ վարողը, թերթին ասել է զրուցակիցը։ Փաստի տեղեկություններով իշխանության վերին էշելոններում որոշել են կիրառել այսպես կոչված ներքին գրաքննության գործիքը, ինչպես վարվում էին նախորդ իշխանությունները։ Որոշել են հատկապես մեծ հնչեղություն ունեցող հարցերի, առավել ևս Արցախի ու արտաքին քաղաքականությանը վերաբերող խնդիրներին առնչվող հրապարակային ելույթների ու հայտարարությունների նկատմամբ կազմակերպված հսկողություն սահմանել։ Պատգամավորներին ու գործադիրի անդամներին հանձնարարված է առավելագույնը կորեկտ լինել և զգույշ, վերնշված հարցերի վերաբերյալ ոչ մի հայտարարություն չանել առանց վերևների հետ համաձայնեցնելու։ Այս քայլին ըստ թերթի իշխանությունը գնում է ստիպված, քանի որ հատկապես պատգամավորները շատ էին լիապեր տալիս, ինչն ուղղակիորեն ազդում էր թիմի ու առաջին հերթին վարչապետի վարկանիշի վրա։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Սյուզան Սիմոնյանն է, հրապարակ օրաթերթի լրագրող։ Շնորհակալ եմ Սյուզան իմ հրավերն ընդունելու համար և մեր զրույցը սկսենք մի նորությունից, որը տարակուսանք առաջացրեց այս վերջին երկու օրերին մամուլում,
Խոսքը Նիկոլ Փաշինյանի արդեն երկրորդ արձանի տեղադրման մասին է, վստահ եմ ծանոթ եք լուսանկարը սոցցանցերով տարածվեց, հիմա էլ Իջևանում են կանգնեցրել Փաշինյանի արձանը, այս առնչությամբ իրատեսը գրում է անցյալ դարում Լենինի կամ Ստալինի արձանները տեղադրում էին հիմնականում հենց վերջիններից ներքին խոհանոցային հրահանգով կամ ուղակի վախից քծնանքից, հիմա ըստ ցերթի ոչ ոք չի տեսել թե ինչպես են այդտեղ աշխատանքները կատարվում Մարձանի տեղադրման և իվերջո դրա համար նաև պետք է թույլտվություն ու թերթն ակնարկում է, որ չի բացառվում, գուցե հենց PR նպատակներով է նման բան արվում։ Ինչ եք կարծում, նախ երևույթը ինչպիսին է, սա արդեն երկրորդ դեպքն է, այս ֆետիշացումը պաստորեն անվերջ է թվում է թե։ Գիտեք, ընդհանրապես Իջևանում շատ հետաքրքիր մոտեցում կա արձանների, ֆետիշների նկատմամբ, նրանք տեսնում են արջ և իր քոթոթների և արջի քոթոթի արձան են սարքում, տարբեր կենթանական ուժերի ֆետիշացումը այս տարածաշրջանում բարձր է, դե իրենք տեսել են Նիկոլ Փաշինյանը քայլում է և այդ չեմ կարծում, որ դա ինչ-որ հատուկ PR նպատակով է արվել, ուղղակի Արմեն Դավթյան, չէ՞ կարծեմ քանդակագործը ինքը որոշել է իր այդ ներքին ցանկությունը, իր պաշտամունքը Նիկոլի նկատմամբ այդ ձևով արտահայտել, առաջին արձանը տեղադրել էին դաշտում, և կոտրվել է այդ արձանի ձեռքը, և այս պաստորեն այդ քանդակագործի սիրտը ցավացել է, նա որոշել է բերել այս մյուս արձանը դնել ավելի ապահով տեղում, որովհետև որքան գիտեմ այդ արձանի հետևում հիմա օբյեկտ է, ռեստորան է, ռեստորանի տերը կհետևի, որ Նիկոլ Փաշինյանի թևը կամ ոտքը այս անգամ չջարդեն, կարծում եմ պաշտամունքի հետ կապված Նիկոլն էլ այդքան ուրախ չի լինի, ուղղակի ժողովրդի մեջ, հատկապես իջևանցիների մեջ կա այդ հպարտությունը, որ ահա տեսեք մեր ծնունդով մեր զեմլյակը, հալ Նիկոլը դարձավ վարչապետ, առհասարակ քաղաքական գործիչների արձանները այդքան էլ լավ չեն դիտվում, այդ նույն իջևանցիները դրել էին կարծեմ Ջեմա Անանյանի արձանը և ինչ-որ մեկը եկավ ներկով դա ներկեց, ներկլցրեց այդ արձանի վրա, սրանով ցույց տալով վերաբերմունքը Ջեմա Անանյանի նկատմամբ, կարծում եմ այդքան էլ լավ երևույթ չի, երբ որ քաղաքական գործչի այն էլ կյանքի օրոք արձան են դնում, որտեղ կհայտնվի մեկը, ով կա իրի կպչացնի, կջարդի, ներկլցնի։ Եվ խնդիրը ֆիզիկապես թերևս արձանի վնասվել չվնասվելը չէ, այլ հենց նաև իշխանության ու ինչու չէ հենց Փաշինյանի մոտեցումը, որովհետև կարծես թե չեմ փորձում կանխել կամ գոնե, չգիտեմ, ինչ-որ վերաբերմունք արտահայտել, որով հասցեատիրոջը, հա, մեսիջ կհղվի, որ պետք չէ նման բան անել, ի վերջո սա 21-րդ դարն է և երկրի ղեկավարի պատվին արձան կանգնեցնելը դա տոտալիտարիզմի ակնհայտ դրսևորում է։ Չգիտեմ, իշխանությունը ինչպես է դրան վերաբերվում, ամեն ինչից խոսում են, մնում է այս արձանից խոսեին, ընդք այդքան էլ լավ չէր դիտվի, եթե Նիկոլը խոսեր իր արձանի մասին, կարծում նա ավելի լուրջ գործեր ունի, ինչ-որ ձևով կանխվեր խոսքը դրա մասին է, որովհետև կարծես դեմ չեն, դուխով գլխարկներ, շապիկներ, տարբեր հիմա էլ արձաններ, հեղափոխական մշակույթ է, հեղափոխական ժամանակների, օրինակ դրանք ամենտեղից դուրս են գալիս, մեկ էլ ինչ-որ գիրք, Իջևան մոլորակից իջած առաքյալի մասին, ինչ-որ արձան հետ, բոլորից երկը չես բռնի, կարծում եմ, մեկ էլ մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ ժողովուրդը իրոք տարիներ շարունակ առաքյալի էր սպասում, 20 տարի սպասում էին առաքյալի մարդիկ, զարմանալի չի, որ այսօր այդպես ծայրահեղ չափազանց դրսևորումն է և մի սովորական նախկին լրագրող ուրեմն դարձել է պաշտամունքի առարկա, ես դա նաև դրանով եմ բացատրում, որ ժողովուրդը շատ երկար ժամանակ ճնշված է եղել, հիմա ում ասես կարող է աստվածացնել դարձներ առաքյալ։ Պարզապես մեկ տարի անց տեղի ունեցած փոփոխություններից էֆորիայի ալիքը թվում է, թե պիտի մարեր և նաև դատելով տարբեր սոցհարցումներից ըստ էության մարել է։ Այո, մարել է, կասեմ, որ մարել է, ես էլ եմ նկատել, հասարակ մարդկանց հետ զրույցներում շատ եմ նկատում, որ մարդիկ սպասում են կոնկրետ իրենց կյանքի փոփոխություններ, որը չեն տեսնում, նո էյֆորիա, չգիտեմ, դա էյֆորիա այսօր չկա, կարծում եմ,
Եթե առանձին Նիկոլի Հայրենակիցները նման ուրեմն բաներ են անում, չի նշանակում, որ երկրում կա էֆորիա, իհարկե չկա էֆորիա, և անընդհատ իշխանությունը կարիք ունի մարդկանց բացատրելու իր քայլերի դրական կողմերը, ինչ-որ 100 փաստ ներկայացնելու պրոպագանդայի կարիք ունի, և հավանաբար ինձ թվում է, որ նրանք են զգում, որ իջնում է այդ ֆեղափոխական ալիքը, ի վերջո ուզում են սովորական կյանք, ուզում են փոփոխություն, որը գոնե այն ամենահասարակ մակարդակում չի երևում, տրանսպորտը վատ է աշխատում, գները բարձրանում են, չգիտեմ, մարդկանց այն ամենը, ինչ ստեղծում է մեր առօրյան, վատն է, և չկա փոփոխություն։ Եվ Սյուզան, խոսենք Արցախյան հիմնախնդրի շուրջ ընթացող զարգացումներից, իրավունքը չի բացառում, որ Պետերբուրգում հնարավոր է Պուտին-Ալիև-Փաշինյան հերակողմ հանդիպում։ Գիտենք, որ հունիսի 6-ից 8-ը Պետերբուրգում կայանալու է միջազգային տնտեսական համաժողովը, որին մասնակցելու է նաև մեր վարչապետը, և այնտեղ սպասվում է Պուտին-Փաշինյան հանդիպումը, որը Ղազախստանում, գիտենք, չկայացավ։ Ձեր կարծիքով ինչ կարող ենք ակնկալել այս հնարավոր եռակողմ հանդիպումից, հաշվի առնելով վերջին շրջանում հնչող մեսիջները Բաքվից, մենք հիշում ենք Մամեդյարովի հայտարարությունն այն մասին, թե Հայաստանին ժամանակ էին տվել ուսումնասիրելու, հա, բանակցային գործընթացի պատմությունը, ինչ-որ նյուանսներ, և հիմա այդ ժամանակը արդեն ավարտվել է, մենք նաև տեսնում ենք սահմանին հարաբերական անդորը արդեն աստիճանաբար լարվում է, և ունենք նաև 19-ամյա ծառայողի կորուստ, այս ամենը ձեր կարծիքով ինչ ֆոն է ստեղծել, և գործընթացը այսպես ինչ փուլում է։ Եթե մենք դատենք Մամեդիարովի հայտարարություններից կամ ադրբեջանական այլ պաշտոնյաների ինչ նախագահի հայտարարությունից, հա, այո, ահագնացող իրավիճակ է, բայց կարծում եմ, որ սա նաև մեզ վախացնելու, անընդհատ լարվածության մեջ պահելու միտում ունի։ Ավելի շատ, ավելի արժանահավատ եմ համարում, օրինակ, Արցախից եկող մեսիջները, այնտեղ ասում են, որ լարում չկա, լարվածություն չկա, բայց նաև զգուշացնում են անընդհատ այն աստիճանի, որ արդեն նույնիսկ մեր իշխանությունը ասում էր, որ Արցախում, Արցախը դարձել է հակահեղափոխության օջախ, Արցախից ինչ-որ ուժեր են, չգիտեմ, դավադրություններ, այո, կազմակերպում։ Գիտեք, ընդհանրապես մի տպավորություն ունեմ, որ մենք բոլորս այսպես Գոդոյին սպասելիս տարիներ շարունակ այդ վիճակում ենք Հայաստանում, մենք ամեն մի նոր հայտարարությունից սպասում ենք առանցքային փոփոխություն, բայց այդ փոփոխությունը չի լինում։ Իրականում, եթե ուշադիր հետևենք և Սերժ Սարգսյանի, և Ռոբերտ Քոչյանի, և Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականությանը, կտեսնենք, որ ոչինչ չի փոխվել։ Եվ նույն փակ բանակցային գործընթացը, որից մենք տեղյակ չենք, գուցե պետք է այդպես էլ լինի, մենք չի մանանք ինչ է կատարվում, նույն անընդհատ ահագնացող հայտարությունները կողմերից, եռանախագահները անընդհատ ասում են, այսպես սթափության կոչեր են անում և հայտարում են, որ մնում են այդ խաղ գործընթացի ուրեմն սկզբունքների վրա, վերջին սկզբունքների, Մադրիդյան կոնկրետ հիմա։ Եվ ամեն անգամ ինչ-որ բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպումներին մենք սպասում ենք էլի այդ նույն, հա, բանով, հույսով, որ հիմա, հա, մեկը Պուտինը կասի խելոք մնացեք, և Պուտինը ի վերջո ասում է, կարծում եմ այս անգամ էլ կլինի ինչ-որ ժամանակավոր, հա, այսպես խոսակցություն ժամանակավոր էֆեկտով, հետո նորից էս ամեն ինչը, Ղարաբաղյան հարցը չի լուծվելու դեռ երկար ժամանակ։ Ամեն նոր քաղաքական փոփոխություն, ընտրություններ Հայաստանում, Ադրբեջանում, ի վերջո բերում են հույսերի և ժամանակ են տալիս կողմերը իրար, հետո ասում են, որ ահա մենք հիմա այս բան սպառնում են, այդպես չի, որ մենք ադեկվատ չենք ռեակցիա տալիս։ Այո, հիմա ուղակի խնդիրը նրանում է, որ այս մարտահրավերները ունենալով հանդերձ, որոնք, այո, ինչպես դուք նշեցիք, միշտ եղել են, ունենք ներքին լարվածություն Հայաստանի և Արցախի էլիտաների միջև, և ինչպես դուք հիշատակեցիք, վարչապետի հայտնի հայտարարությունը, այո, այդ լարվածությունը իսկապես կա, և սա ռիսկեր է պարունակում նաև հենց գործընթացի
ու առհասարակ մեր անվտանգության տեսանկյունից երկու պետությունների վախ, այո, կա վախ, ու այդ վախը ավելի զգացվում է Արցախում, որովհետև այնտեղ մարդիկ հենց կրակի բերան են, այսպես ասած, եւ այնտեղ մի քիչ ավելի սթափ են, այնտեղ երկար ժամանակ ազատություն մեր իմաստով չի եղել, եւ նրանք ամեն մի այսպես հեղափոխական փոփոխությանը փոփոխությունից վտանգ են զգում։ Հիմա Հայաստանում ազատություն է, ազատությունը երբեմն ծայրահեղ դրսևորումներ է ունենում, եւ բնական է, որ այդ զգուշավորությունը Արցախից կլինի։ Կարծես թե վախը նոր իշխանությունների մոտ է, որովհետեւ նրանք անընդհատ այսպես թշնամիների փնտրտուքի մեջ են եւ այդ շրջապտույթից դուրս չեն գալիս։ Հիմա էլ հանրապետականը, Ռոբերտ Քոչարյանը, հետո Արցախը, այսինքն անընդհատ դավադիր ուժերի փնտրտուքի մեջ են եւ փաստորեն արդեն 1 տարի անց իշխանությունը չի կարողանում այսպես հանգիստ աշխատանքի ռեժիմի անցնել։ Սրա պատճառը ո՞րն է։ Դե շատ իրոք ճիշտ եք ասում, վտանգավոր է սա, կարծում եմ, որ իմաստունությունը կհաղթի։ Կարծում եմ, որ կգա այն պահը, որ նույն իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը եւ նրա շրջապատը կհասկանան, որ պետք է դադարել, պետք է ներքին ինչ-որ խաղաղություն, հաշտություն լինի։ Հասկանում եք, եւ կարծում եմ, այո, իշխանությունը պիտի դա անի առաջինը։ Ուղղակի պայմանավորվել, որ փոխադարձ վիրավորանքներ չլինեն, որ օրինականությունը պահպանվի, եթե կան քրեական գործընթացներ, ապա այդտեղից հետ քաշվել եւ թողնել, որ դրանք իրենց հունով գնան։ Այո, բայց այդ պահը ես կարծում եմ կլինի, որովհետեւ հնարավոր չի, որ այս ներքին այս քաղաքացիական պատերազմական իրավիճակը շարունակվի։ Սթափությունը հուսանք, իհարկե։ Շնորհակալ եմ, շարունակենք ծանոթանալ մամուլի նորություններին։ Հրապարակը գրում է Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելուց հետո ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունում բուրն քննարկումներ են ընթացել, թե ով է մեղավոր եւ ինչ անել։ Սորոսականներն ու նրանց հարող մի քանիսը, որոնք խմբակցությունում մոտ 20 հոգի են կազմում եւ շատ միասնական են, միաբերան պնդել են, որ դա Արթուր Վանեցյանն է արել։ Նրանց նեգատիվ վերաբերմունքը ԱԱՀ տնօրենի հանդեպ արդեն աչք է զարնում, մանավանդ ՀԿՑ պետի նկատմամբ ունեցած խիստ բարյաց կամ վերաբերմունքի ֆոնին, չնայած Քոչարյանի գործը վերջինիս վարույթում է ու բոլոր իրավական աբսուրդների համար հենց նա է պատասխանատու։ Թերթի հարցին, թե ինչով է բացատրվում սորոսականների անբացատրելի սերը, Սասուն Խաչատրյանի նկատմամբ իշխանական պատգամավորներից մեկն ասել է. Շատ պարզ բացատրություն ունի Սասուն Խաչատրյանի եղբայրը, Դավիթ Խաչատրյանը, Սորոսի հիմնադրամի բորդի վարչության անդամ է, գրում է Թերթը։ Հաստը գրում է ԲԴԽ նախագահի պաշտոնից Գագիկ Հարությունյանի հրաժարականից հետո շրջանառվում են մի քանի թեկնածուների անուններ։ Ամենայն հավանականությամբ այդ պաշտոնում կարող է առաջադրվել Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։ Կան տեղեկություններ, որ անցումային արդարադատության ներդրման ամբողջ մտաղացումը պատկանում է Նիկոլայ Բաղդասարյանին ու փաստաբան սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Վահե Գրիգորյանին։ Նախ ցանկություն չունեմ, երկրորդը չափանիշներին չեմ համապատասխանում, տեղեկությունը այսպես է մեկնաբանել Նիկոլայ Բաղդասարյանը, իսկ անցումային արդարադատության վերաբերյալ ասել է, թե մինչև հեղափոխությունը այլ պետություններում ներգրավված է եղել այդ գործընթացներում, ու շահագրգիռ է, որ Հայաստանում անցումային արդարադատությունը պատշաճ իրականացվի։ Հրապարակը գրում է Իմ քայլի աղբյուրի փոխանցմամբ իշխանությունները շտապում են Վահե Գրիգորյանին սահմանադրական դատարան մուտքագրել։ Վահեն հերահար ծրագրով է սահմանադրական դատարան գնում, չնայած թիմում նաև տեղյակ են Հրայր Թովմասյանի դիրքորոշմանը, նա հրաժարական չի տալու։ Ունեինք երկու ճանապարհ՝ ժողովրդին կոչանել ու շրջափակել սահմանադրական դատարանը, ինչպես ազգային ժողովն ու դատարանները, հրաժարական պարտադրել, սակայն կատեգորիկ որոշվել է այդ ուղին չընտրել։
Կարծում եք վեթինգով ինչ-որ բանի կհասնեք, հարցրել է թերթը։ Ինչու ոչ, պատասխանել է աղբյուրը։ Իդեպ թերթի տեղեկություններով արդեն իսկ ուսումնասիրվում են Հրայր Թովմասյանի դոսյեները արդարադատության նախարար եղած ժամանակվա։ Նրա կողմնակիցները պնդում են, սրտեժն ուզածի չափ թող նայեն, ճիշտ կլինի, որ իշխանությունները մտածեն իրենց երբեմնի կալանավորված գաղտնալսման հերոս Վահեի մասին, թերթին ասել է իրավաբան զրուցակիցը։ Օրագիրը շարունակվում է, Սյուզան, լսեցինք նորություններից, կրկին մամուլում խոսվում է իշխանության ներսում թևերի, այսպես ասած սորոսականների և մյուս թևի հակադրության մասին, որքան էլ Փաշինյանը ասուլիսին հայտարարեց իր հայտնի հա թևերը կտրելու, կոտրելու մասին, բայց այդուհանդերձ նաև իրադարձություններն են վկայում, որ ինչ-որ խնդիրներ են առաջացել իշխանության ներսում, օրինակ Դանիել Իոաննիսյան, որը հեղափոխական ակտիվ քարոզիչ էր, մասնակից էր գործընթացներին, հիմա թիրախավորում է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանին, դրանից առաջ Արթուր Վանեցյանին, այսինքն պրոցեսներ են, որոնք այդուհանդերձ փաստում են խնդիրների գոյության մասին, ձեր կարծիքով իրականում ինչ չեն կիսում իշխանության ներսում։ Իմ կարծիքով այստեղ ուղղակի հենց ի սկզբանե գաղափարների տարբերությունն է, որ նրանք հիմա բաժանվում են։ Բնականաբար հեղափոխության ժամանակ բոլորը միասին էին, բոլորը մի կողմ էին, հետագայում արդեն տարբեր շահեր ունեն։ Օրինակ տեսեք, այն գործիչները, որոնք որ երկար ժամանակ սնուցվել են միջազգային կառույցներից և նրանց գործունեությունը կապված է եղել այդ կառույցների ֆինանսավորման հետ, նրանք չեն կարող անգամից անցնել իշխանության կողմը և մնալ այդ կողմում, այսինքն նրանք ունեն առաքելություն քննադատել իշխանությունները, նպաստել ժողովրդավարության զարգացմանը, չէ՞, ինչպես գրվում է այդ նրանց ծրագրերում, բնական է նրանց ուրեմն այդ ծրագրերին չի համապատասխանի այն իրավիճակը, երբ որ իրենք կանգնեն և ամբողջ օրը գովաբանեն իշխանությանը, նրանք պետք է ցույց տան, որ դեմ են ինչ-ինչ նախաձեռնություններ, ի սկզբանե պիտի ցույց տան, այսինքն իրենց ֆինանսավորում են դրա համար, որպեսզի նրանք զարգացնեն ժողովրդավարությունը, հասկանում եք, սրատակ այնքան իմաստներ կան, չի կարող Դանիել Իոաննիսյանը անընդհատ կանգնի Նիկոլի կողքին, սա նշանակում է, որ նա ուղղակի ստիպած կլինի հրաժարվել իր այդ աղբյուրներից, եւ ոչ միայն Դանիել, ընդհանրապես շատ գործիչներ կան, այո, քաղ հասարակությունը պիտի կատարի իր դերը, որի համար նա ստանում է այդ գումարները։ Ես խնդրում եմ ինձանից չնեղանան իմ քաղհասարակության ներկայացուցիչ ընկերները, ես չեմ ասում, որ վատ է Սորոսը, վատն է Եվրամիությունը, որը փողեր էր տալիս, վատն են մյուս կազմակերպությունները, այո, եղել է ժամանակ, որ այս մարդիկ պարզապես չէին կարող գործունեություն ծավալել, եթե նրանք չլինեին, նրանք օգնել են Հայաստան ժողովրդավարության ընթացքին, եղել է արանքում կոռուպցիա, եղել են անարդյունավետ վատնված փողեր, բայց մեծ հաշվով դա եղել է ժողովրդավարության զարգացման ուղի, այսօր նրանք շարունակելու են դա անել և պարզ է, որ ինչ-որ պահից իշխանությունը պիտի գնա իր ճանապարով, դաթարի ընդդիմություն լինելու, իսկ քաղ հասարակությունը կատարի իր դերը։ Ձեր կարծիքով այս վերջին մեկ տարվա ընթացքում քաղ հասարակությունը իսկապես իր դերը կատարեց, որովհետև բազմաթիվ իրադարձություններ տեղի ունեցան, որտեղ քաղ հասարակությունը ուղղակի պարտավոր էր իր ձայնը բարձրացնել, բայց մենք շատ դեպքերում տեսանք ուղղակի լռություն կամ լավագույն դեպքում լղոզված ինչ-որ հայտարարություններ և մամուլի նկատմամբ վարվող տարբեր հա քաղաքականության դրսևորումների առիթով և իրավական գործընթացների մասով, այսինքն եղել են բազմաթիվ դեպքեր, հիմա այստեղ ձեր կարծիքով փաստորեն միայն այս է խնդիրը, թե գուցե այլ խնդիր կա, որովհետև շատ է խոսվում Սորոսի ֆոնդի և տեղի ունեցած գործընթացների կապի մասին։ Սորոսի ֆոնդը երկրում գործում է շատ վաղուց և նախկին իշխանությունների օրոք է սկսել գործել։ Սորոսի ֆոնդի գործունեությունը Հայաստանում ակցիաներով չեն դադարեցվելու։ Պիտի լինի իշխանության կամք, այսինքն իշխանությունը պիտի հրաժարվի այդ
ֆոնդի գործունեությունից, արգելի այդ ֆոնդի գործունեությունը Հայաստանում, իհարկե կշռելով սրա ամբողջ հետագա պատասխանատվությունը, որի մասին մենք չենք կարող իմանալ, որովհետև միջազգային կազմակերպությունների հետ առանձին այսպես բանակցություն կա, առանձին պայմանավորվածություններ կան։ Կոնկրետ սորսը հա, այո, երկրներ կան, որոնք հրաժարվել են այդ ֆոնդը, հասկանում են այդ ֆոնդի իրական ուրեմն ուղղվածությունը, որպեսզի քանդեն երկրի ներսումը։ Մենք շատ բաներ ենք լսում, բայց մյուս կողմից սորսը նաև շատ լավ նախաձեռնություններ է ֆինանսավորել, ստեղծվել են ֆիլմեր, մարդկանց են օգնել, աշխատել, ուրեմն այս 20 տարիների ընթացքում իրենց ինչ-որ ձևի ռեալիզացնել, հասկանում եք, եւ այդպես միանշանակ ասել, որ Սորոսը պետք է փանդի, ես սրա այդ համաձայն չեմ։ Այս ակցիաները այնքանով են լավ, որ սրանք ուղղակի հասկանում մարդիկ դրսևորում են իրենց վերաբերմունքը, թող դրսևորեն, ոչ մի խնդիր չեմ տեսնում, բայց լուրջ հարց է, որը պետք է երևի իշխանության մակարդակի լինի։ Հասկանալի է, եւ Սուզան, խոսենք բարեփոխումներից, հաստում մի հետաքրքիր վերլուծական կա, թերթը գրում է, ինչ գաղափար է ասոցացվում նոր իշխանության վարչապետ Փաշինյանի անվան հետ։ Անցած 1 տարվա ընթացքում դժվար է մտաբերել կոնկրետ բարեփոխում կամ հայեցակարգ, մի իրադարձություն, որը կարող է ասոցացվել հեղափոխական թիմի հետ, եւ ըստ թերթի, քանի որ այս ամ չկա, իշխանությունը շարունակում է գնալ դաշտը սևերի ու սպիտակների բաժանելու, պիտակավորելու ու տեսակավորելու ճանապարհով, եւ փաստորեն պարբերաբար իշխանությունը գնում է ճշնամիների փնտրտուքի ուղիով, ինչը մի օր ըստ թերթի սպառելու է իրեն, եւ հասարակությունը արդեն կորցնելու է դրա նկատմամբ ուղակի հետաքրքրությունը եւ պահանջելու է իրական բարեփոխումներ։ Բարեփոխումներ ասել, որ ընդհանրապես չեն եղել, ես անկեղծ ասած համաձայն չեմ, այլ մի քիչ վիճենք, հա Մարիանա ջան, եթե դեմք ես հարցազրույցի կանոններով, ասենք, որտեղ իսկապես եղել են բարեփոխումներ եւ որոնք մեր կյանքում հասցրել են փոփոխություններ։ Մեր կյանքում, քան որ մենք լրագրողներ ենք, մեր նկատմամբ շարքային քաղաքացիներից ոչ, բայց ասեմ, ես իմ ինչ-որ ես եմ նկատել, օրինակ խանութների տերերը կամ փոքր օբյեկտների, վարսավիրանցների, ասում են, որ իրենք այլևս հարկայինի կաշառք չեն տալիս, որ ավելի ազատ մաքուր ու իրենց այսպես ավելի լավ է աշխատել, քան նախկինում էր։ Իրենք հիմա աշխատում են մաքուր դաշտում, իրենց ոչ ոք փող չի ուզում, լրացուցիչ։ Ну մաքսային համակարգում, մաքսային սահմաններին իհարկե ես լսում եմ, որ էլի որոշ կաշառակերության դեպքեր, ասում են մարդիկ առանց կոնկրետ անուններ լսելու, բայց էլի փոփոխվելի դեմ պայքարից բացի հայեցակարգային ինչ որ փոփոխություն, բարեփոխում, որը հեղափոխական ճանապարհով էր զարգացնելու երկիրը, այ ասված տնտեսական հեղափոխությունը, որ չտեսանք ինչ եղավ։ Չէ, դե գիտեք, տնտեսա ինձ թվում է ընդհանրապես այդ տերմինը հաջող չի, տնտեսության մեջ չի կարող հեղափոխություն լինել, որտեղ տնտեսությունը չի սիրում ցնցումներ, չի սիրում է կայուն մտածված քաղաքականություն, և տնտեսական հեղափոխություն իհարկե չեղավ։ Ես ասում եմ առանձին հատվածային բաներ, որոնք ընդհանուր պրոցես չեն, իհարկե գների այս աճը, մեր տնտեսության այդ դոլարիզացիան, բաներ կան, որոնք որ չպետք, որոնցից պետք է հրաժարվել, էլի պետք է ավելի լուրջ փոփոխել հենց ողնաշարը տնտեսության, դրամավարկային քաղաքականությունը պետք է փոխվի, հարկային քաղաքականությունը, ընդ որում շատ հստակ պիտի փոխվի, ոչ թե մենք համ խոշորին արտոնություն տանք, համ էլ ասենք, որ մենք փոքրերին ենք օգնում, այլ ուղղություն պիտի լինի, հստակ ուղղություն։ Այդ հարցերում ես ես հետ համաձայն եմ։ Չգիտեմ, երևի թե մենք չէինք ցանկանա, որ լիներ այն հին մենաշնորային տնտեսությունը, բայց հիմա մենք անցումային փուլում ենք, մենք չենք էլ տեսնում դեռ նորի այդ ռեալ ուրվագծերը, այսինքն հստակ չենք տեսնում, երևի սպասել է պետք։ Սպասենք, թե որքան ցույց կտա ժամանակը։ Շնորհակալ եմ Սուզան Զրույցի համար, ես հաղորդումը եզրափակեմ Մինորություն ընթերցելով հրապարակից, թերթը գրում է, գազի գնի շուրջ դեռևս շարունակվում են քննարկումները, ու թե որքան կշարունակվեն, դրանք անհայտ է։ Արդեն տևական ժամանակ է այս անորոշ պատասխանը տալիս է Գարեգին Բաղրամյանը, որը նախկինում էներգետիկայի նախարարն էր, իսկ այսօր արդեն հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի, և թերթի լրագրողին պաշտոնյան նույն պատասխանն է տվել, իսկ հրապարակին հայտնի է դարձել, որ
Gazprom Armenian կարծես թե չի կարող երկար ժամանակ իր խնայողությունների հաշվին զսպել գազի թանկացումը եւ չի բացառվում, որ մինչեւ աշուն արդեն գազի գնի բարձրացում լինի։ Ի դեպ Gazpromից այս մասով որևէ մեկնաբանություն թերթին չեն տվել։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասվեք մեծ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11:00-ին։